Բարև ձեզ։ Նախորդ անգամ մենք զրուցել ենք շարժական պրոտեզների մասին։ Այսօր մենք կզրուցենք անշարժ կոնստրուկցիաների մասին։ Անշարժ կոնստրուկցիաները իրենք չեն կորսել իրենց արդիականությունը, քանի որ ավելի լավ են ապահովում բնական տեսքը, ֆունկցիան, ինչպես նաև իրենց չափսերով ավելի են համապատասխանում բնական ատամներին, ի տարբերություն նաև շարժական կոնստրուկցիաների, անհրաժեշտությունը անթադ հետևել հիգիենային, հանել, օգտագործել, մաքրել, դա բացառվում է։ Անշարժ կամրջաձև կամ անշարժ կոնստրուկցիաները լինում են 1 ատամի վրա կամ 1 կամ մի քանի ատամների բացակայության դեպքում։ 1 ատամի վրա անշարժ կոնստրուկցիաները դրանք են շապիկները, որոնք կարող ունեն ցիրկոնե շապիկներ, մետալոկերամիկական շապիկներ կամ այլ նյութից պատրաստված շապիկներ։ Օգտագործվում են այն ժամանակ, երբ ատամի ամբողջականության 50%-ից ավելը վնասված է և հնարավոր չէ կոմպոզիտային նյութերով, նյութերով վերականգնել։ Այդ ժամանակ օգտագործում ենք անհատական առանձին ատամների վրա շապիկներ։ Երբ չենք օգտագործում շապիկներ, երբ ատամի կոտրվածքը հասնում է մինչև ոսկրի մակարդակ կամ գոյություն ունենք արմատի կոտրվածք կամ ինքը ատամը պարոդոնտիկ կամ ատամի շրջակա հյուսվածքների հետ կապված խնդիրներ ունենում։ Այդ դեպքում հաճախ հեռացնում ենք ատամները և գնում ենք հաջորդ պրոցեսին, դա իմպլանտացիան է կամ կամրջաձև պրոթեզների պատրաստումը։ Մեկ կամ մի քանի ատամների բացակայության դեպքում մենք օգտագործում ենք կամ կամրջաձև պրոթեզներ, իմպլանտացիայի միջոցով վերականգնում ենք ատամնաշարը։ Որոնք են կամրջաձև պրոթեզները։ Կամրջաձև պրոթեզները դրանք երկու հարևան հենակետ ատամների վրա պատրաստվող կոնստրուկցիաներն են։ Կամրջաձև պրոթեզների թերությունը կարող են անում, որ հենակետ ատամները մենք պետք է պատրաստենք, այսինքն հղկենք, մշակենք, տաշենք կոնստրուկցիայի համար։ Դա ճիշտ չի։ Փաստորեն մենք փչացնում ենք ատամները։ Դա համարվում է կամրջաձև պրոթեզների թերությունը։ Իսկ որ դեպքում կարելի է պատրաստել կամրջաձև պրոթեզ, այն դեպքում, երբ հենակետ ատամները ժամանակին բուժվել են, ներվազրկվել են և ունեն մեծ պլոմբաներ, այդ դեպքում չենք ափսոսա տաշել այդ ատամները և տեղադրել կամրջաձև պրոթեզ։ Այն դեպքերում, երբ բացակայում է 3-ից ավելի ատամներ, ճիշտ չէ կիրառել ֆիքսված կամրջաձև պրոթեզներ, քանի որ տարածությունը բավականին մեծ է և ժամանակի ընթացքում այդ կոնստրուկցիան կարող է տեղաշարժվել, առաջացնել ցավել, ինչպես նաև սննդի կուտակումներ։ Այդ դեպքում մենք դիմում ենք իմպլանտացիային։ Մեկ ատամի բացակայության դեպքում նույնպես ցանկալի է կիրառել իմպլանտացիոն համակարգերը, քանի որ այդ դեպքում մենք չենք վնասում հարակից հարևան ատամները։ Մենք ունենում ենք 1 իմպլանտ, 1 ատամ։ Իսկ երբ օգտագործում ենք մի քանի ատամների բացակայության ժամանակ, մենք պարտադիր չի կիրառենք յուրաքանչյուր ատամի տեղը մեկական իմպլանտ, այլ տարածություն թողնել և տեղադրել ենթադրենք 2 իմպլանտ և ունենալ 3 ատամ։ Այդ դեպքում մենք ամբողջ շարը իր ծանրաբեռվածությունը ապահովում ենք։ Շատերի մոտ հարց է առաջանում, հարցադրում են անում, քանի իմպլանտատ է անհրաժեշտ լրիվ անշարժ կոնստրուկցիայի համար։ Յուրաքանչյուր ծնոտին առնվազն անհրաժեշտ է 4 իմպլանտատ։ Այդ մեթոդը կոչվում է բոլորը 4-ի վրա։ Այդ դեպքում կոնստրուկցիան, անշարժ կոնստրուկցիան ձգվում է իմպլանտների վրա։ Այո, ձգվում է իմպլանտների վրա։ Ավելի հարմար տարբերակ է գոնե 6 իմպլանտների առկայությունը։ Այդ դեպքում անշարժ կամուրջները կամ ձգվում են նույնպես կամ ֆիքսվում են ցեմենտի միջոցով։ Ինչու է պայմանավորված դա։ Դա կախված է ոսկրի վիճակից, իմպլանտների դիրքից, ատամնաբնային ելունի դիրքից, ինչպես նաև էսթետիկայից ելնելով։ Բայց ամենաօպտիմալ տարբերակը դա 8 իմպլանտների առկայությունն է,
Իհարկե ոչ բոլորն են դիմում այդ մեխանիզմին։ Հաջորդ անգամ մենք կզրուցենք իմպլանտների վրա տեղադրվող օրթոպեդիկ կոնստրուկցիաների մասին։ Առողջություն։